Ազգային ժողովի հարգելի պարոն փոխնախագահ, օրենսդիր իշխանության հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մատաղ սերունդի ներկայացուցիչներ։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր այս բարձր ամբիոնից Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու հանդես գալը ձեր եւ ժողովրդիս առջև։ Այս ընտրությունն ինձ համար հնարավորություն է իմ ներդրումն ունենալ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական արդարադատության իրականացման բարդ եւ պատասխանատու գործում, նպաստելու սահմանադրականության գերակայությանը։ Մինչ այստեղ են ունեցել հանդիպումներ բոլոր խմբակցությունների հետ, որոնց համար իմ խորին շնորհակալություն եմ հայտնում։ Կարծում եմ, որ այդ հանդիպումները կարևոր էին թե խմբակցությունների համար ինձ ճանաչելու, ժամանակով չսահմանափակված քննարկումներ անցկացնելու, հուզող հարցեր առաջադրելու առումով, այնպես էլ ինձ համար պատգամավորներին մտահոգող հարցերը լսելու, նրանց մոտեցումները ընկալելու համար։ Կփորձեմ հնարավորինս հակիրճ ներկայացնել շարժառիթներն ու նկատառումները, որոնցով ղեկավարվելով ինքնառաջադրվել եմ դատավորների ընդհանուր ժողովում, այնուհետև մրցույթային կարգով ընտրվել եմ որպես Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունում 2015 թվականին կատարվել են փոփոխություններ։ Փոփոխության է ենթարկվել նաև Սահմանադրական դատարանի կարգավիճակը, հստակեցվել եւ ընդլայնվել են բարձր դատարանի լիազորությունները, հստակ ամրագրի հիմնական գործառույթը։ Այն է, Սահմանադրության գերակայության ապահովումը Սահմանադրական դատարանին է վերապահվել սահմանադրական մարմինների միջև նրանց սահմանադրական լիազորությունների վերաբերյալ վեճերի լուծումը, Սահմանադրական դատարանը լիազորություն է ստացել մինչև Սահմանադրության փոփոխությունների նախագծի, ինչպես նաև հանրաքվեի դրվող իրավական ակտերի նախագծերի ընդունումը ստուգելու դրանց համապատասխանությունը Սահմանադրությանը։ Անհատական գանգատների առումով վերացվել է այն վիճակը, երբ Սահմանադրական դատարանը սահմանափակված էր միայն օրենքի սահմանադրականության ստուգմամբ, տալով վերջինիս իրավասություն ստուգել ցանկացած նորմատիվ իրավական ակտի սահմանադրականության հարցը, եթե դրանով խախտվել են մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Բացի այդ, սահմանադրական մակարդակ է բարձրացվել այն դրույթը, ըստ որի այդ նպատակով իրավական ակտերի սահմանադրականության հարցը որոշելի Սահմանադրական դատարանը հաշվի է առնում նաև համապատասխան դրույթին իրավակիրառ պրակտիկայում տրված մեկնաբանությունը։ Շատ կարևոր է, որ Սահմանադրության տեքստում ուղիղ նշվել է, որ դատարաններն իրենց վարույթում գտնվող կոնկրետ գործով կիրառման ենթակա օրենքի սահմանադրականության հարցով դիմում են Սահմանադրական դատարան։ Եթե ողջամիտ կասկածներ կան, որ տվյալ գործի լուծումը հնարավոր է միայն օրենքի կիրառման միջոցով։ Վերոնշյալ դրույթների ամրագրումը Սահմանադրության մեջ անկասկած հավելյալ երաշխիքներ է ստեղծել Սահմանադրական դատարանի կողմից ինքնիշխան ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետության սկզբունքների ապահովման, մարդու եւ քաղաքացու հիմնարար իրավունքների եւ ազատությունների պաշտպանության տեսանկյունից։ Այդուհանդերձ պետությունում Սահմանադրականության հաստատումը, դատական իշխանության անկախության աստիճանը, վերջինիս հեղինակությունը եւ արդարադատության որակը պայմանավորված չեն միայն ինստիտուցիոնալ բարեփոխումներով, թեև գրեթե բոլոր ժամանակակից պետություններում իրավական տեսանկյունից ամրագրվում են անկախության երաշխիքներ ու իրավասություններ, վճռորոշ են դառնում այլ գործոններ, ինչպես դատավորների անկախության երաշխիքների փաստացի իրացումը, սահմանադրական եւ քաղաքական մշակույթի մակարդակը, հանրային իշխանության մարմինների միջև փոխադարձ հարգանքի եւ փոխհամագործակցության մթնոլորտի առկայությունը, այնպես էլ առանձին վերցրած դատավորների պրոֆեսիոնալիզմը ու դատավորի բարձր կոչմանը նրանց համապատասխանությունը։ Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուները պետք է համապատասխանեն օրենքի տառով եւ տրամաբանությամբ սահմանված դատավորի բարձր մասնագիտական, ինչպես նաև բարոյական չափանիշներին, ունենան կենսագրական եւ կրթական համապատասխան տվյալներ։ Եթե անձի կենսագրությունն ու կրթությունը ամրագրված փաստեր են, ապա մասնագիտական հեղինակությունն ու բարոյականությունը իրավաբանական համայնքի եւ հասարակության բարձր դատին հանձնված գնահատականներ են։
Այս առումով հարկ եմ համարում անդրադառնալ իմ գործունեությանը դատական փորձին, ինչպես նաև մասնագիտական եւ այլ անձնական որակներին։ Դատարանում աշխատում եմ 25 տարուց ավելի, 1999 թվականի փետրվար ամսից։ 2001 թվականի սեպտեմբերից զբաղեցնում եմ դատավորի բարձր պաշտոնը։ Մինչև 2012 թվականը քննել եմ թե քրեական, թե քաղաքացիական գործեր, իսկ մինչ վարչական դատարանի ստեղծումը նաև հանրային իրավահարաբերություններից բխող վեճեր։ Այնուհետև մասնագիտացել եմ քրեական արդարադատության ոլորտում։ Այս տարիների ընթացքում իմ կողմից վերջնական դատական ակտ է կայացվել մոտ 1000 քրեական վարույթով։ Կայացվածս դատական ակտերի կայունությունը կազմում է 98%։ Ավելի քան 110 անձի նկատմամբ լրիվ կամ մասնակի կայացրել եմ արդարացման դատական ակտեր։ 2022 թվականի սեպտեմբերի 9-ին Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի դատավորների գործունեության գնահատման հանձնաժողովը որոշում է կայացրել իմ 27/05/2018 թվականից մինչև 27/05/2022 թվականն ընկած ժամանակահատվածի գործունեությունը գնահատելու վերաբերյալ եւ այն գնահատել է բարձր առավելագույն միավորով 100%։ Ընդ որում գնահատման շրջանակներում անդրադարձ է կատարվել այնպիսի հմտությունների եւ որակների, ինչպիսիք են արդյունավետ աշխատամիջավայր ապահովելու կարողությունը, դատարանի հանրային ընկալումն ու դատարանի նկատմամբ վստահության նպաստելը, վարքագծի եւ էթիկայի կանոնների պահպանումը։ Կցանկանայի ընդգծել, որ աշխատանքային գործունեության ընթացքում եղել եմ սկզբունքային, դատական ակտերը կայացնելիս ղեկավարվել եմ օրենքով եւ իրավունքի սկզբունքներով, առաջնորդվել եմ իմ իրավանկալմամբ եւ ներքին համոզմամբ։ Կարծում եմ իրավունքի զարգացման գործում ունեցել եմ իմ մասնագիտական ներդրումը, նպաստելով սահմանադրական արժեքների պահպանմանը։ Որպես դատավոր աշխատած իմ ավելի քան 22 տարվա ընթացքում կայացրել եմ այնպիսի դատական ակտեր, որոնք ունեն հիմնարար բնույթ իրավունքի զարգացման համար։ Բերեմ մի քանի օրինակ։ 2012 թվականին իմ կողմից կայացվել է արդարացման դատավճիռ հիմք ընդունելով այն հանգամանքը, որ մեղադրանքը կառուցված էր խոշտանգումների արդյունքում ձեռք բերված ապացույցների հիման վրա, իսկ մեղադրյալի այդ կապակցությամբ վստահելի հայտարարությունները պատշաճ քննության առարկա չէին հանդիսացել։ Հիշյալ գործով առավել հստակեցվեցին խոշտանգումների կանխարգելման եւ բացահայտման նպատակով պատշաճ քննության իրականացման չափորոշիչները։ Կարևորելով սույն գործի սահմանադրաիրավական արժեքը եւ նշանակությունը, Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատունը հանձն էր առել դատավճռի թարգմանությունն ու տարածումը հետխորհրդային պետություններում։ Բազմաթիվ դատական ակտերում զարգացրել եմ ապացույցների թույլատրելիության հարցի եւ արդար դատաքննության իրավունքի վրա դրանց ազդեցության մասին իրավական դիրքորոշումներ։ Այսպես 2011 թվականին իմ կողմից կայացված դատական ակտում ամրագրվել են մեղադրյալի պաշտպանության համար կենսական նշանակություն ունեցող հակընդդեմ հարցման իրավունքի ապահովման մասին դիրքորոշումներ, ընդ որում հակընդդեմ հարցման կոնֆրոնտացիայի իրավունքի իրացման խնդրին Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանն առաջին անգամ իրավական դիրքորոշումներ է հայտնել Սահակյանի վերաբերյալ գործի շրջանակներում եւ դա տեղի է ունեցել ավելի ուշ իմ կողմից դատական ակտը կայացնելուց հետո։ 1998 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի գործողության պայմաններում առաջին անգամ ապահովել է մահացած մեղադրյալի արժանապատվության եւ հիմնական իրավունքների պաշտպանությունը։ Թեև օրենսդրությամբ նախատեսված չէին մահացած մեղադրյալի իրավունքների վերականգնման նպատակով գործի քննությունը շարունակելու հստակ ընթացակարգեր, հետագայում մեկ այլ գործով ներկայացված խնդիրը դարձել է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի քննության առարկա, որով բարձր դատարանը ըստ էության վերահաստատել է իմ կողմից տրված իրավամեկնաբանությունները։ Իմ կողմից կայացվել են նաև դատական ակտեր, որոնք թեև փոխվել են վերաքննիչ քրեական դատարանի կողմից, սակայն հետագայում Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանը ուժ է տվել առաջին այցանի դատարանի դատավճռին ու նախադեպային որոշման ուժով սահմանել է կանոններ, որոնք ուղենիշային նշանակություն են ունեցել նմանատիպ իրադրության պայմաններում հարցի ճիշտ լուծման վերաբերյալ։ Օրինակ Հակոբ Հովհաննիսյանի վերաբերյալ գործը կապված օրենքով նախատեսվածից ավելի մեղմ պատիժ նշանակելու ինստիտուտի մեկնաբանության եւ կիրառության հետ։
Հիշատակման է արժանի նաև այն հանգամանքը, որ մի շարք դեպքերում մարդու իրավունքների պաշտպանությունն ապահովող իմ կողմից կայացված դատական ակտերը բեկանվել են, սակայն հետագայում Եվրոպական դատարանը նշված գործով Հայաստանի Հանրապետության դեմ կայացրել է վճիռներ։ Օրինակ, Համազասպյանը եւ Սաֆարյանն ընդդեմ Հայաստանի գործով իմ կողմից կայացված դատական ակտը Համազասպյանի մասով բեկանվել էր, որի արդյունքում անձի նկատմամբ կիրառվել էր կալանք։ Եվրոպական դատարանը գտել է, որ վերադաս դատական մարմինների կողմից երկարաժամկետ կալանավորումը թույլատրող որոշումները խախտել են անձի անձնական ազատության իրավունքը։ Ցանկանում եմ նաև հայտնել, որ 2015 թվականից դասավանդում եմ Հայաստանի Հանրապետության Արդարադատության ակադեմիայում եւ իրավագիտության բնագավառում ակտիվորեն իրականացրել եմ կրթական գործունեություն։ Դատական գործունեության ընթացքում վերհանված օրենսդրական բացերի եւ թերությունների շտկման նպատակով ցուցաբերել եմ նախաձեռնողականություն եւ նպաստել եմ օրենսդրական բարեփոխումների իրականացմանը։ Դրա արդյունքում օրինակ փոխվել է քննչական գործողություններ կատարելու, օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու վերաբերյալ միջնորդությունների քննարկման կարգը։ Մասնավորապես, մինչ օրենքի փոփոխությունը նմանատիպ միջնորդությունները քննվել են դատական նիստում միջնորդությամբ դիմաց պաշտոնատար անձի կամ նրա ներկայացուցիչի մասնակցությամբ։ Իսկ փոփոխությունից հետո դատավորին հնարավորություն է ընձեռվել միջնորդությունները քննարկել միանձնյա առանց դատական նիստ հրավիրելու։ Սույն նախաձեռնության շնորհիվ էապես պարզեցվել է դատարանների եւ քննչական մարմինների աշխատանքը, առավել արդյունավետ է բաշխվել աշխատաժամանակը։ Հայտնի է, որ քրեական դատավարությունն այն ոլորտն է, որտեղ մարդու իրավունքները թերևս սահմանափակվում են առավել ինտենսիվ կերպով։ Ուստի քրեական արդարադատության ոլորտում իմ մասնագիտական փորձառությունը եւ գիտելիքները էապես կնպաստեն քրեաիրավական հարցերով սահմանադրական արդարադատության կայացմանը։ Ներկայումս սահմանադրական դատարանում պաշտոնավարող երկու դատավորները, որոնք առաջադրվել են Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի կողմից, ունեն քաղաքացիաիրավական եւ վարչաիրավական մասնագիտացում։ Իմ ներգրավվածությունը կլրացնի քրեաիրավական ոլորտի մասնագիտական բացը։ Նույնաբնույթ դրական ազդեցություն կունենա նաև դատական գործունեության միջոցով կերտված իմ այլ անձնական որակները, ինչպիսիք են բարձր պատասխանատվության զգացումը, անկախությունն ու անաչառությունը, կառուցողական մտածելակերպը։ Ինչպես գիտեք, բարեփոխված սահմանադրությամբ փոփոխվել է նաև սահմանադրական դատարանի ձևավորման կարգը։ Ներկայացուցչական մարմնի կողմից Սահմանադրական դատարանի դատավորի ընտրությանն անշուշտ հաղորդում է ժողովրդավարական բարձր լեգիտիմություն, իսկ դատավորների ներգրավվածությամբ սահմանադրական դատարանի կազմի հավասարակշռումը դառնում է առանցքային դատարանի արդյունավետ գործունեության համար։ Ընտրված այս մոդելն իշխանության բաժանման սկզբունքի համատեքստում իրացրել է իշխանության մարմինների փոխադարձ հարգանքի սկզբունքը, ինչը պետական մարմիններից պահանջում է հաշվի նստել մեկը մյուսի որոշման հետ եւ չարհամարել դրանք։ Դատավորների ընդհանուր ժողովի քվեարկության հիմքում դրվել է ոչ միայն եւ ոչ այնքան դատավոր աշխատելու ժամանակահատվածում իմ կուտակած փորձն ու մասնագիտական որակները, այլ նաեւ իրավաբանական համայնքում ձևավորված հեղինակությունս։ Ուստի ուրախ կլինեմ, եթե ազգային ժողովը պետական մարմինների միջև փոխադարձ հարգանքի սկզբունքին համահունչ վերահաստատի դատավորների ընդհանուր ժողովի քվեարկության արդյունքները, նպաստելով անհրաժեշտ սահմանադրական եւ քաղաքական մշակույթի ամրապնդմանը Հայաստանում։ Դրա համար առաջարկում եմ հերթագրվել։